Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն ասորվա ծրագիրն է։ Ֆրանսիայում հայ փախստականներին օրինակը Արմենակ Աբրահամյան, Հզբոլահը հարվածալա Իսրայելի ռազմածովային բազին, Հրայր Բալյան, բաց թողնված հնարավորությունները Արցախյան բանակցություններում, Մարաղա չդատապարտված հանցագործությունից մինչև թեզյա ողբերգություն, Հովիկ Ավանեսով Արցախում ավերածությունները տեսանելից շատ ավելի են, Հավա Թորիկ, Խայասոր կարևոր աջակցել Արևմտյան Հայաստանապետական տելևիզիոն, միացիկ մեր վետերաններին։ Գրանցման քարտեր, վարչական գոյատևման ու մարդկային վերակառուցման միջև Մարսել, Օդոյի ճամփարը փրկվածների մուտքին տորնը 1922 թվականից սկսած Մարսելը տռնում է Եվրոպայում հայ փախստականների հիմնական ժամանման կետերամինը։ Փղճելով Արևմտյան Հայաստանում Կիլիկիայում շարունակվող վերջին բռնություններն հազարավոր փրկվածներ հստում են նավահանգիստ հյուծված ու առանց միջոցների։ Իրանք ուղարկվում են Օդոյի ճամփար, վերը գտնվում է քաղաքի հյուսիսային թաղամասերում։ Տրանզիտային ճամփարից գրանցման կենտրոն Օդոյի ճամփարը կատարում է մի քանի գործառույթ, շտապ ընդունում վարչական դասակարգում ուղղորդում բիդագործ կամ այլ շրջաններ։ Կարծվում ավեր 1920-ականներին ավելի քան 50,000 հայ փախստական անցակացալ Մարսելավը։ Պարոն Արմենակ Աբրահամյանի ելույթը ամբողջությամբ կարիք կարդիքվեց Ցնամինե TV-ին սայտում։ Լիբանոնը Հզբոլահին շարժումը հայտարարավ էր հրթիռային հարվածահսցրալ Իսրայելը Աշդոդ նավահանգստի ռազմածովային բազին ի պատասխան հրադադարի խախտման ու Բեյրութայիրա իսրայելական հարձակումների։ Խմբավորման տվյալներով հարվածը իրականացվել է MPN-ը վեր իսրայելական օդային հարվածները Բեյրութում ավելի քան 300 զոհում պատճառալ։ Հզբոլահը նշել էր պահալա հրադադարը, մինչդեռ հակառակային գինը շարունակալա գործողությունները, տարածաշրջանում լարվածությունը շարունակում է աճելը։ Երևակիտության դոկտոր Հրայր Բալյանը ներկայացրել է յուրային թեզյակիստ պռատ խաղաղություն գործը շտեղ վերլուծում է Արցախյան հակամարտության բանակցային սաղընթացքն պես թողնված հնարավորությունները։ Հեղինակին համոզումը ամենակարևոր հնարավորությունը լալը 1997 թվականին վեր հնարավոր այլալ պահպանել Արցախա դե ֆակտո անկախությունը փոխզիջումների միջոցով։ Իրանց էլ տարիներին վաղտը հայկական անգյունը կրեցալ չի արդյունավետ օգտագործել բանակցային հնարավորությունները, իսկ հասարակությունը բավարար չափով պատրաստվել չի խաղաղության։ Հրայր Բալյանը նեւ գծում ավեր սոր Հայաստանը ինելավ պարտված անգյուն կաղնածը բարդ ընտրության ռճի զիջումները պիտի ունենան սահման, հակառակ դեպքում հնարավոր է հասարակական դիմադրություն։ Գիրքը ներկայացում է հակամարտության խորքային վերլուծություն ու կարևոր դիտարկումն է ապագա քաղաքական որոշումների հետի։ Հանրապետական գործիչ Վալոդիա Գասպարյանը անդրադարձել է Մարաղին ողբերգությանը, գնահատելով դա որպես չդատապարտված հանցագործություն, վերին հետևանքները շարունակում են մինչև սոր։ 1922 թվականի ապրիլի 10-ի Մարտակերտաշրջանի Մարաղաշենում տեղ ունեցած կոտորածին վաղտը սպանվան մխիլյա խաղաղ բնակիչները, շատերը վիրավորվել կամ գերեվարվել։ Իսկ բնակչությունը տեղահանվել է։ Չնայած միջազգային արձագանքներին դեպքը համարժեք իրավական գնահատական տիրել ստացալ չի, ինչը ըստ Վալոդիա Գասպարյանի ստեղծել է անպատժելիության վտանգավոր նախադեպ։ Ինքը հիշեցնում է նաև 2022 թվականին ազգային ժողովը մերժվել է Մարաղին ջարդերը ճանաչելու հիշատակի օր սահմանելի նախաձեռնությունը, դա գնահատել է որպես քաղաքական որոշում։ Վալոդիա Գասպարյանին կարծիք հավը նման քաղաքականության հետևանքը դառալ է 2023 թվականին իրադարձությունները Արցախահայ բնակչության զանգվածային տեղահանումը։ Ընդգծում վեր խաղաղության օրակարգը կարել չի արդյունավետինի, եթե հիմնվեվեճ անվտանգության ու պատասխանատվության իրա ու իվիլցնում են պետությունը վերը պաշտպանում չի յուրան պատմական հիշողությունը, կարել չի լիարժեք պաշտպանել նաև յուրան քաղաքացիներին։ Արցախամշակութային ժառանգության օմբուդսմեն Հովիկ Ավանեսովը արձագանքել է հարավկորեացի բլոգերին հրապարակած տեսանյութի նշելով էր ներկայացնում է իրականությանը մոտ պատկեր, սակայն արտացոլում է մենակ ավերածությունների կուճիր մասը։ Իրանսելավը վիդեոն կարևոր է միջազգային իրազեկման տեսանկյունյան, թեև ակնկալվող արձագանքը միջազգային կառույցներին հալան բացակայում է։ Հովիկ Ավանեսովը ընդգծում էր Արցախում տեղ ունեցող վանդալիզմին դեպքերը զգալիորեն ավելի մեծ ծավալ ունին, հատկապես Շուշի ու Ստեփանակերտ։ Ինքը նաև նշել էր նման տեսանյութերը կարին ապագայում ծառայեն որպես ապացույց իրավական գործընթացների հետի։ Ըստ իրան արդեն արձանագրվել են հարյուրավոր դեպքեր, իսկ իրավական թիվը կարե ինի շատ ավելի պետյուր։ Հովիկ Ավանեսովը ներկայացրել նաև հնարավոր զսպման մեխանիզմների միջազգային իրավական գործընթացների նախաձեռնումը ու Արցախը լիակատար դեօկուպացիան ընդգծել էր առանց դրանց դժվար է կանխել մշակութային ժառանգության շարունակական ոչնչացումը։ Հավաթորիկը հայկական տրադիցիոնի համավ ու սնդարար ու տեստավերը սարքվում է հավի մսավ, սովորաբար կրծքամիսավ, գարոխավ, պամիդորավ, համեմունքներավ, շուշուտել ներառում է սողան, սխտոր, տամատ, կծո, տեղտեղ, ստեղծելով թանձր ու անուշահոտ սուպ կամ շոգեխաշած ուտեստ։
Արևմտյան Հայաստանը հեռուստատեսությունը հավատարիմ մնալով իրենց սկզբունքներին եշողներին շարունակում է նախապանգործը թեզամոտեցումները։ Հունց արդեն գիտում ենք, մեր տելևիզիոն ինքնագովազդով չի զբաղվում հիմնականում հեռարձակումը, Արևմտյան Հայաստանապատմության ու իրաներկա ապագայի մասին տեղեկատվություն, քաղաքական ու այլ ենթատեքստեր նույնքել տարբեր խնդիրներ ավերհանում։ Արևմտյան Հայաստանը հեռուստատեսությունը գրանցալարյան ամենակարևոր նվաճումների ամենը հրատարակել Արևմտյան Հայաստան շաբաթաթերթը վերի նպատակն է պահպանել ու տարածել մեր պատմությունը, մշակույթն ինքնությունը, մունք նաև թափանցիկ ու ամաչելի ձևով ներկայացնում Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի կառավարության ազգային ժողովի կառույցների քաղաքական զարգացումները։ Սիրելի հայրենակիցներ, ձեր քեմագյավը մեր տելևիզիոն հնարավորություններ ավելին ընդլայնում ու պնդանում ենք միասին ենք ուժեղ։ Հայ վետերանների ու քեմագյանողների միավորում, ֆրանսիացի վետերանների ու հայկական ծագումով դիմադրողների միավորում, եթե 18-ից 78 տարեկան պատար Ազատ Վախտունիկ ապակարիք միանակ հիշատակի պահապաններին, պատիվ հայրենիք եղբայրություն, ձեր խնդիրն ինական պաշտոնական արարողություններին պիցերցնել Արևմտյան Հայաստանը դրոշը, հիշատակի պահապանների ու իրենց նշանակալի ներկայացնողը պաշտոնական արարողություններին ու հիշատակի արարողություններին, որոնց մասնակցում են կազմակերպությունները եւս պատվում են հայ զինվորներին, ակամավորներին վեր 1916 թվականից մինչև մեր օրերը իրենց կյանքը վտանգալում պաշտպանելով ֆիզիկական գիտակի գտնող քաղաքացիական բնակչությանը, խնդրում ենք հապաղիկ վիճկաֆիկ նախագահ Ժան Ղազարոսյանին հետ լրացուցիչ տեղեկություններ ստանալի հետի։ Սիրելի հայրենակիցներ, սորվայ տեսքանք պատրաստալ ապրիկ ուշադրության հետի պնդկացիք։